ճառնակում ենք աշխատելու եթերում, ինչպես խոստացել էին Յուլենա Ռազորավյանը, բարեզտիկին Սորակյանը, շնորհակալ եմ հրավերելու համար, թերևս սկսենք ամենաբեծ դեպի զրկույցից, որ բավականին խիստ շեշտադրումներ կային, խնդրեմ։ Շնորհակալ եմ կրկին, ես մինչ անդրադառնալ ԱՄՆ-ի պետ դեպի տարեկան զեկույցին, դիտեմ տարեկան զեկույցը վերաբերում էր 2022 թվականի Հայաստանում տեղի ունեցածին, ես պատկերացնում եմ, հիմա կնկարագրեմ, թե 23 թվականի զեկույցը ինչ ավելի խիստ շեշտադրումներ ունենալու, սա բավականաչափ լայցով զեկույց էր, այն հակաժողովրդավարական քայլերի, այն տոտալ կոռուպցիայի, որ այսօր տիրում է իշխանական համակարգում, համակարգային կոռուպցիա, ինչը ձևակերպեց ԱՄՆ պետդեպը, բայց ուզում եմ խոսքը սկսել ձեր նախորդ բանախոսի մի առած տիկին, հարգարժան տիկին Լարիսա Ալավերդյանի առած մի դիտարկմամբ, այսօր Նիկոլ Փաշինյանը, քանի որ ինքը անընդհատ 44-օրյա պատերազմի մեղավորներ ապնդրումով ասես մեղավորա, Իրանից բացի, Շուշիի հանձնման համար ով ասես մեղավոր էր, չգիտեմ, Սեյրան Օհանյանը, Գագիկ Ծառուկյանը, Արտուր Վանեցյանը, Օնիկ Գասպարյանը, որ հիմա փախկվել է իր կնոջ շրջազգեստի տակ և ձայն չի հանում, և դա չի փրկելու ձեզ, պարոն Գասպարյան, և ասել եմ և ասում եմ, դուք հավասարապես Նիկոլ Փաշինյանի և այս հեղափոխական խունտայի հետ միասին պատասխանատվություն եք կրելու Արցախի հանձնման և Հայաստանի պետականության այս ջախջախման համար։ Ուրեմն, այո, հիմա երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, անում է սենսացիոն հայտարարություն, որ մենք պարտվել ենք, որովհետև մեր բանակում զինուժում եղել է 5-րդ չարասյուն, այսինքն արտաքին ուժերի կողմից ներդրված դավաճաններ, շատ ճիշտ հիշեցրեց տիկին Ալավերդյանը, բայց այդ դեպքում 2020 թվականի Տավուշյան հերոսամարտի ՈՒԱԶԻԿ օպերացիայի ժամանակ ադրբեջանական մի հատ ՈՒԱԶԻԿ գրավելուց հետո, այդ որ Կուտուզովի ասանկայով Նիկոլ Փաշինյանը կանգնել և հերոսի կոչումներ ու մեդալներ էր հանձնում, և խոսում էր մեր հզոր բանակի և մարդունակության մասին, դրանից 2 ամիս անց սկսվեց պատերազմը, և այսօր պարզվում է, որ մենք ընդհանրապես բանակ չենք ունեցել, Նիկոլ Փաշինյանը ժառանգել է դավաճաններով 5-րդ չարասյամբ լեցուն բանակ, որտեղ ընդհանրապես որևէ զենք չի եղել, և հիմա հիշեմ, ցիտեմ ձեզ, եթե զենք չեր եղել, ապա դեկտեմբերի 9-ի Բաքվի հաղթական պարադում 5 միլիարդ բարձրակարգեց զենքը, տրաֆեյը, ռազմավարը, որ մեր ամոթի ռազմավարը, որը Բաքվի հաղթական, ուրեմն, շքերտում ցուցադրվում էր, ասում են 50%-ն օգտագործել, դուք տեսեք ուրեմն ինչքան, եթե այդքան միայն տվել 50-ն օգտագործել, ինչքան էլ, չգիտեմ, օգտագործել են Տիկին Թոմասյան, հիշեք, 20 միլիարդի զենք են ունեցել։ Սերժ Սարգսյանը ասում էր նաև, որ մեր զինուժի, այսինքն մեր կանոնավոր բանակի 50%-ն է օգտագործվել, Նիկոլ Փաշինյանը 3-րդ օրը դա թարեցրել է մոբիլիզացիան, հիմա դա արել է հատուկ, թե ոչ, դա արդեն քննելու է հայկական Նուրեմբերգը, և դրանից բացի, այո, համաձայն եմ ձեզ հետ, որ 18-ից այս կողմ բացի խաղալիք սելֆի ձող հանդիսացող սույերից և գուաշով ներկված 70-ականների ասաականերից մենք որևէ լուրջ ռազմական ձեռքբերում չենք ունեցել, և դա փաստ է, և նաև կան ռուսական փորձագետների հայտարարությունները, որ եղել են առաջարկներ հայկական կողմին զենք տրամադրելու, հայկական կողմը հրաժարվել է, ավելին կա Արայիկ Հարությունյանի, հիշում է, գաղտնազերծված հեռախոսազրույցը 1 զինվորականի հետ, որ ասում է, քանի օր է զինուշ և զինտեխնիկա եմ ուզում, Նիկոլ Փաշինյանը չի տալիս, բայց հիմա այդ մասին շատ ենք խոսել, և այդ մասին դեռ խոսելու ենք, որովհետև եթե հայկական պետականություն մնա, մեծ դատավարություն լինելու է, հիմա ես անդրադառնամ պետդեպի ԱՄՆ պետքարտուղարության մարդու իրավունքների 2022 թվականի զեկույցին, հիշեցնեմ, սա դեռ 22 թվականի զեկույցն է, երբ
մի քանի լրատվամիջոցներ, այդ թվում Civilnet-ը եւ Հետքը չէին բացահայտել եւ չէին հրապարակել նախկինում վարկերով հարթուկ, սառնարան, փիլիսոս գնող, ընդհանրապես 72,000 դրամ աշխատավարձ ստացող պատմության ուսուցչի, այժմ պաշտպանության նախարարի, ազգային ժողովի նախարարի, արտաքին գործերի նախարարի եւ այո, ինչու՞ չէ, ազգային ժողովի նախագահի եւ մյուս ԿՊ-ական պատգամավորների ունեցվածքի վերաբերյալ բացահայտումներ, կոնկրետ Հետքը եւ Civilnet-ը փաստերով, կադաստրի վկայականներով խոսել են եւ Սուրեն Պապիկյանի կրկնում եմ, ով որպես պատմության ուսուցիչ ստացել է միջև 100,000 դրամ աշխատավարձ, իսկ հիմա գնել է հսկայական, ուրեմն $500,000 ձևակերպված իբր 162,000,000 դրամ, իսկ իրականում դոլար, իսկ իրականում $500,000 արժողությամբ բնակարան, նույնը Արարատ Միրզոյանը, ով ընդամենը 3 տարի առաջ ազգային ժողովի ամբիոնից հայտարարում էր, որ վարկով վերցրել է սառնարան եւ դատական ակտերի հարկադիր կատարողը թույլ չի տալիս վերցնել վարկով սառնարանը, որտեղ Պիլիսոսի վարկը դեռևս ինքը չի կարողանում փակել։ Այս ամենի անդրադարձը, վստահեցնում եմ ձեզ, լինելու է ԱՄՆ պետքարտուղարության մարդու իրավունքների մասին տարեկան զեկույցի 2023 թվականին, բայց այո, տրամաբանական հարց է առաջանում. Ինչու ԱՄՆ-ն, ում հոգեզավակն է Նիկոլը, որոշել է անդրադառնալ այլևս եւ նշել, որ Հայաստանում կա համակարգային կոռուպցիա, համակարգային, հիշում եք, մի քանի օր առաջ իր 4.5 ժամանոց մազոխիստական ասուլիսում Նիկոլ Փաշինյանը, երբ որ լրագրողները հարցրեցին այդ ունեցվածքի մասին, թե ինչպես կարող են 1000 դրամ պարտքով ապրողները միանգամից դառնալ դրամային եւ դոլարային միլիոնատերեր, ինքը ասեց, հա, բայց այսպես էնպես, բայց կարեւորը, որ Հայաստանը համակարգային կոռուպցիա չկա։ Հիմա կարդում եմ պետ դեպի զեկույցի, որը ես համարում եմ շատ թույլ, իհարկե, այսինքն այն աստիճանի է համակարգային կոռուպցիան Հայաստանում, որ անգամ պետ դեպը, որի մալչիկն է, որի հոգեզավակն է Նիկոլը, նկատի ունեն Միացյալ Նահանգները, այլևս չի կարողացել այս մասին չարձանագրել։ Ուրեմն, ինչ է նշում, անդրադառնամ, ուրեմն, բանտային ծանր պայմաններին, երբ որ մենք խոսում էինք խոշտանգումների մասին, որ քանի մարդ, հիշում եք, նույն Մհերը Եղիազարյան սկսած մեր գործընկեր լրագրող, եթե ազգանունը ճիշտ եմ հիշում, հա, եւ նաեւ Արմենը Գրիգորյան, որին ես վստահ եմ պետ դեպի իմ ունեցած տեղեկությամբ հաջորդ զեկույցում Արմեն Գրիգորյանի վերաբերյալ անդրադարձ լինելու է, որտեղ կգտնում եմ Արմեն Գրիգորյանի սպանել եք Արմեն Գրիգորյանի սպանությունը քաղաքական սպանություն է, որի մասնակիցների թիվը շատ մեծ է, ինչ է գնում պետ դեպը, որ մենք արձանագրել ենք խնդիրներ, որոնք ներառում են անվտանգության ուժերի անդամների կողմից խոշտանգումներ, բանտային ծանր պայմաններ, կամայական ձերբակալություններ, արձանագրել ենք դատական անկախության հետ կապված լուրջ խնդիրներ, հիմա ուշադրություն, արձանագրել ենք անձնական կյանքին կամայական կամ անօրինական միջամտություններ, երբևէ որևէ իշխանություն այսպես քիթը չի խոթել մեզանից յուրաքանչյուրի անձնական կյանքի մեջ, ինչպես Նիկոլի իշխանությունը, եւ սա արձանագրում է ԱՄՆ պետդեպը, արձանագրել ենք խոսքի ազատության սահմանափակումներ եւ բռնության կամ բռնության սպառնալիքներ քաղաքացիական հասարակության քաղաքական գործիչների նկատմամբ, այսօր այն տերորը, ինչ որ կատարվում է լրատվամիջոցների հանդեպ, այդ թվում ձեր հրապարակի 168-ի տեսակ առավոտի, նաև YouTube-յան 24 News-ի, այսինքն որ լրատվամիջոցը ինչ որ ոչ հաճո հրապարակում է անում է, անմիջապես նրանց 100 հազարավոր YouTube-յան լսարանները եւ ձերը հատկապես
անընդհատ թիրախի տակ է, տեսանք նույն 168-ի հետ ինչ եղավ, եւ հիմա գալիս ենք, ինչպես ասում են, ԱՄՆՊ ձեկույցի տորթի վրայի կլուբնիկին, այսինքն համակարգային կոռուպցիային, ուրեմն ձեկույցում շեշտվում է, որ Հայաստանում առկա է համակարգային կոռուպցիա բազմաթիվ ոլորտներում ներառյալ շինարարություն, հանքարդյունաբերություն, պետական կառավարում, խորհրդարան, դատական համակարգ, գնումներ եւ պետական աջակցության ոլորտում։ Նաեւ ուրեմն մեղադրանքներ են հնչեցվել պետական պաշտոնյաների ներգրավմամբ, պետական միջոցների յուրացմամբ եւ կասկածելի բիզնես գործունեության վերաբերյալ։ Ես ասում եմ, ԱՄՆՊ դեպը ես սա համարում եմ, իհարկե որոշակի առումով առաջընթաց կա, որ վերջապես իրենք խոսել են այս ամենի մասին, բայց սա ընդամենը 1%-ն է այն համակարգային կոռուպցիայի։ Ես հիմա առաջարկում եմ պարս տեստ, այդ տեստը առաջարկում եմ նաև Նիկոլի ընտրողներին, վերցրեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորների հայտարարագրերը, նայեք միջև պատգամավոր դառնալը ինչ հայտարարագիր են ներկայացրել, օրինակ մեկը գրել էր, որ ինքը ունի ընդամենը 47,000 դրամ, հետո նայում ենք, որ այդ մեկը առնում է 65,000 դոլարանոց բնակարան, առնում է մեքենաներ, առնում է հողամասներ։ Հիմա ես ուզում եմ, որ դուք բացատրեք այդ կոպերֆիլյան ֆոկուսը, 47,000 դրամ հայտարարագիր ունեցողը, պատգամավորի աշխատավարձը գումարած 250,000 դրամ պարգևավճարը, այդ գումարը չի միանգամից, օրինակ ըստ օգտագործել Նիկոլի տերմինալոգիան, ըստ օթում կախված լուրերի, երաս թաղամասուն, քաղաքացիական պայմանագիր կուսակցության բազմաթիվ նախարարներ, պաշտոնյաներ, պատգամավորներ ունեն հարկեր, օգտագործեմ Նիկոլի տերմինալոգիան, ըստ օթում կախված լուրերի, Գլենդելում քաղաքացիական պայման կամ լոսում, չգիտեմ, ես չեմ կարող հստակ ասել, որտեղում ամենաբարձրաստիճան պաշտոնյաներից մեկը ունի մարիխուանայի պլանի պլանտացիա, որտեղ գնում եւ աշխատում է, այո, այո, թե ես գիտեմ, այո, որտեղ գնում են, որ չգիտեմ, Հայաստանի շոու բիզնեսի ներկայացուցիչներ, անգամ, այո, հա, չգիտեմ, այդ թուփ են կտրում, թուփ են հավաքում, ինչ են անում, անգամ անհարմար եմ զգում ասել, ինձ դիմել են բազմաթիվ, հա, հայտնի դեմքեր, ասել են, որ մենք պատրաստվում ենք լքել երկիրը, դուք այդ պաշտոնյայի հետ ունեք հարաբերություն, ասեք, որ իր պլանի պլանտացիայում ինձ աշխատանքի վերցնի, եւ բնականաբար ես պատկերացնում եք ինչ պատասխան տված կլնեմ տվյալ լրագրողին կամ շոու բիզնեսի տվյալ ներկայացուցչին։ Հիմա հարցի առաջանում, երկու տարբերակ կա, ինչու ՊԴՊ-ը որոշեց այս թեթև ապտակել Նիկոլ Փաշինյանին, տարբերակ առաջին, որտեղ Նիկոլ Փաշինյանը շարունակում է իր աշխարհակաղակական շպագատը, շարունակում է Ռուսաստանի հետ իր աշխարհակաղակական սիրիբիրիները, ինչպես մենք տեսանք Լավրովի հետ հանդիպման ժամանակ կամ իր ուրեմն հայտարարություններում, եւ շարունակում է, այսինքն ոտը ընկնում է Ռուսաստան, ասում է մենք ընդունում ենք ձեր օրակարգը, ձեր պայմանները, ոտը ընկնում է Բրյուսել, ասում է հակառակը, եւ դա արձանագրեց նաեւ Ալիևը Թալիշում, հայտարարելով, որ Նիկոլ Փաշինյանը չի կարողանալու փախնել, խուսափել իր տված բանավոր խոստումներից եւ այն գրավոր պայմանավորվածություններից, ինչը որ ձեռք է բերվել Պրահայում, եւ որտեղ էր գնացել Պրահայից հետո, չէ, Բրյուսել չէ, Մյով Մյունխեն, այո, Մյունխենում, Պրահայում եւ Մյունխենում։ Իսկ ինչ է ասում Ալիևը, որից այլևս Նիկոլ Փաշինյանը ստիպված հրավիրեց 4.5 ժամանոց ասուլից, եւ ըստ էության ասես, որ ես սխալվել եմ, իմ կիրթ բարեկամը մեզ քցել է, բացատրեմ ինչ է ասում։ Այո, պատրաստվում է ոչնչացրել։ Այո, բայց միևնույն է, ես երեք, եթե հետեւել եք կառավարության նիստին, իր ասուլիսը դնենք
մի կողմ, որտեղ ինքը հստակ ասեց Ալիևի օրակարգը, ուրեմն Արցախի ցեղասպանություն էթնիկ զտում, տարածքային նկարտումներ Հայաստանի տարածքային ամբողջականության հանդեպ եւ թույլ չտալ, որ այդ ամենը տեղի չունենա միջազգային անվտանգության երաշխիքներ տեղադրելով, օրինակ ՄԱԿ-ի բազմազգ, ասենք, խաղաղապահ ուժեր տեղադրելով, որը Ադրբեջանը թույլ չի տալիս եւ այստեղ ես չեմ էլ հասկանում, թե նրանք ինչ պետք է անեն, որ օրինակ արևանգում էին երաշխի զինվորի բանին, ասենք զինվորին, կամ որ երաշխում դիմահար ուրեմն կրակել են այդ ԵՄ դիտորդների արձագանքը, մենք այդպես էլ չտեսանք, եւ նաեւ վիրավորվել է երկու ռուս խաղաղապահ, տարբերակ մեկ, ուրեմն Նիկոլի աշխարհակաղակական այս տրուկների արդյունքում ԱՄՆ-ն ասում է բավարար է այլևս, մենք ուրեմն չենք աչք փակելու այս, այո, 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 անոր, որովհետև երբ որ ես նոյեմբերին էի Փարիզում եւ հանդիպում էի Եվրամիության տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների հետ, նրանցից մեկը ինձ ասեց, որ եթե Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում զինվոր ուտի, մենք դա չենք արձանագրելու։ Այս անգամ արդեն ընդամենը մեկ շաբաթ առաջ ես, երբ որ վերադարձա, ինձ ասեցին, որ այլևս իր մարդու իրավունքների պաշտպանության զեկույցներում մենք չենք կարողանալու աչք փակել այն հակաժողովրդավարական մարդու իրավունքների ոտնահարումների, այն ոստիկանական համակարգում, բանակում, քաղհասարակության հանդեպ, քաղաքացիական գործիչների հանդեպ եւ ամեն կարևորը համակարգային կոռուպցիայի այն աղաղակող դեպքերի վերաբերյալ, մենք այլևս աչք չենք փակելու եւ այնպես որ հուսանք, որ իրենք իրենց խոսքի տերը կլինեն, կամ էլ իսկապես այնքան աղաղակող են այդ փաստերը, որովհետեւ ես էլ եմ ուզում հասկանալ, պարոն Պապիկյան, բացատրեք էլի, ես էլ եմ ուզում, եթե ես լինեի պատմության կամ գրականության ուսուցիչ եւ ստանայի 72-ից 100 1000 դրամ աշխատավարձ, ինչպես կարող էի ես ինձ տային, ասենք Խաչատուր Սուքյասյանը ինձ տար, կարծեմ մոտ 1 միլիոն դոլարի վարկ, եւ ես կարողանայի 280, չէ կներեք, ձերը ավելի թանկ էր, չէ Արարատին էին տվել այդ վարկը, կներեք, հա, պարոն Միրզոյան, բացատրեք, այդ ոնց է քելի կարողացել լինելով շարքային աշխատողներ Մատենադարանում, ինչ որ բանկերում, ընդհանրապես շարքային աշխատողներ, որտեղ ստացել եք 100,000 դրամ եւ հարթուկը վերցնում էիք ապարիկով, սառնարանն էլ ապարիկով չէիք կարողանում, որտեղ հարթուկի վարկը հլը չէիք փակել, ձեզ տալիս են այդքան վարկ եւ դուք 280,000 դոլարով գնում եք բնակարան։ Խնդրում եմ, բացատրեք այդ, ինչ ասեմ, այդ, չգիտեմ, կարող է ինչ-որ աստղերի համադրություն կա, այդ օրը պետք է գնալ բանկ, կամ ես չգիտեմ, գնացել եք մոմթափող Վարդուշ տոտայի մոտ, ձեր գլխի մոմա թափել, այդ օրը ձեր բախտը բացվել է եւ դուք ստացել եք ընծա 280,000 եվրո, եթե ձեզ թվում է դուք կարողանալու եք այդ տրուկներով խաբել աշխարհին, ինչպես շարունակում եք խաբել, դուք խորապես սխալվում եք։ Ապետ դեպը, երբ որ Նիկոլը իր 4.5 ժամանոց ասուլիսում ասեց, այո, կարող են լինել առանձին դեպքեր, բայց կարևորը Հայաստանում համակարգային կոռուպցիա չկա, ՊԴՊ հստակ արձանագրեց, որ Հայաստանում կա համակարգային կոռուպցիա, սա կրկնում եմ 2022-ի զեկույցն է, երբ ձեր դղյակների նկարները չէին հայտնվել Սիվիլնետի հետքի եւ մնացած լրատվամիջոցների էջերում։ Հիմա դիտեք Թալանի ֆոնին թոշակառուների վիճակը, սորական քաղաքացիներ այս Թալանի թանկացումների միջև, հա, դրան անդրադառնալը, ուզում եմ նաև խոսել մի կարճ դրվագ երեկվա Նիկոլի, հա, 10 րոպեանոց կառավարության նիստի նախաբանում, 10 րոպե ինքնստեյության, եթե ես պատահական մարդ լինեի դրսից եկած, կասեի, ես մնաց երկրի իրական ղեկավարի հերոսական ելույթը, ինչ ասեց, ասեց Ադրբեջանը մեզ խափում է, խաղաղության պայմանագիրը չի բերելու խաղաղություն, խաղաղության պայմանագիրը չի լինելու երաշխիք, որ նոր պատերազմ, այո,
ասում բերանը մցնում ու ինչ ասում 2-3 տարի շարունակ։ Այո, խաղաղության պայմանագիրը երաշխիք չի լինելու, որ նոր էսկալացիա չի լինելու, ավելի նոր էսկալացիան մեր քթի տակ է, Արցախը ցեղասպանվելու է, որովհետև Ադրբեջանը այդ ուլտիմատումն ա դրել, Հայաստանի տարածքային ամբողջականությունը վտանգված է, որովհետև Ալիևը խոսեց, ասեց, եթե իհարկե, եթե հայերը չասեց 29800, եթե հայերը ուզում են ապրել անվտանգ, խաղաղ ապրել 29000 քառակուսի կիլոմետրում, պաշտոնապես պետք է ընդունեն, ճանաչեն Արցախը Ադրբեջանի մաս, եւ ամենակարևորը, ինչ ասեց Ալիևը, դելիմիտացիան պետք է անենք մենք մեր խաղի կանոններով, այսինքն դա նշանակում է, որ Հայաստանի սահմանները, թե մենք ինչքան ենք փողում ձեզ ապրելու համար 10,000 քառակուսի կիլոմետր, թե 12,000, թե 13,000, դա մենք ենք որոշելու, բայց ամենազարհուրելին այն է, որ երեք կառավարության նիստում այդ ամենը արձանագրելով Նիկոլ Փաշինյանը վերջում եզրափակեց, ասելով, որ ամեն դեպքում միևնույն է, խաղաղության այդ պայմանագիրը մենք ստորագրելու ենք, այսինքն Ադրբեջանը հա խոսեց նաև, ասում է, շատ վտանգավոր դրույթ է առաջ քաշում Ալիևը, խոսելով արևմտյան Ադրբեջանի, այսինքն Զանգեզուրի մասին, այսինքն ասում է, որ այդ դելիմիտացիայի ժամանակ Սյունիքից ինչքան հատված ուզեմ տանելու եմ, որտեղ դա արևմտյան Զանգեզուրն է, դուք գիտեք, որ Ալիևը ստեղծել է արդեն արևմտյան Զանգեզուրի խորհրդարան, ինչ որ մտավորականներ կան, պատգամավորներ կան, նիստ են անում արևմտյան Զանգեզուրը արդեն իրենց հայրենիքն է, Սյունիքը, սյունեցիներ, ձեզ եմ ասում, որ ձեր մեջ դեռևս կա որոշակի տոկոս, որ շարունակում է պաշտպանել եւ սատարել Նիկոլ Փաշինյանին, եւ վերջում այդ ամենը ասելով ես քիչ էլ մնում ասեի, յա, այս ղեկավարի ելույթ եմ լսում վերջապես, մեկ էլ վերջում, որ ասում է, ասեց, բայց այո, մենք այդ խաղաղության պայմանագիրը, որը չի երաշխավորելու խաղաղություն, այդ խաղաղության պայմանագիրը մենք ստորագրելու ենք, այսինքն ինչ ասում է պատերազմի տակ, այսինքն Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ես Հայաստանը իր ստորագրությունը դնելու է մի փաստաթղթի տակ, որին հետևելու է Արցախի ցեղասպանություն, Արցախի էթնիկ զտում, Հայաստանի տարածքային կորուստներ Սյունիքից եւ Գեղարքունիքից, եւ դա ինքը անելու է, որովհետեւ դրա այլ ընտրանքը, ինչպես ներկայացրեց Նիկոլ Փաշինյանը, լինելու է պատերազմ, էսկալացիա, միևնույն է, Ադրբեջանը այդ ամենը վերցնելու է պատերազմով, եւ քանի որ մեր հասարակությանը ինքը կարողացել է, հա, այդ մանիպուլատիվ կոդերով, դե ցանկացած adekvat հասարակություն էլ պատերազմ չի ուզում, բայց ինքը կարողացել է մեր դիվանագիտությունը այնպես ջախջախել, այո, մենք այսօր չունենք դիվանագիտություն, մեր դիվանագիտություն ընդհանրապես զրոյական է, որ ասում եմ, ես ամեն ինչ սկսում եմ զրո մակարդակից, Հայաստանում այսօր բոլոր պետական ինստիտուտները գտնվում են զրոյական մակարդակին, իսկ Հայաստանի դիվանագիտությունը դա պոլի շորի, դա նվաստացած իզգոյ պետության, եւ ինչպես ինքը ասեց, իր բարերն եմ կրկնում, եթե Ադրբեջանը ուժեղ է, որովհետեւ ունի այնպիսի ուժեղ դաշնակից, ինչպիսին Թուրքիան է, մենք այսօր որևէ դաշնակից չունենք, իսկ մենք այսօր որևէ դաշնակից չունենք Նիկոլ, ում պատճառով, քո պատճառով, եւ դու երկիրը հասցրել ես այն վիճակի, որ Հայաստանի, սուվերեն Հայաստանի երկրի ղեկավարը ավարի վրա կարող է խժալ, կարող է պրիկոլներ անել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ընդամենը մամուլի խոսնակը, Մարիա Զախարովան, հասկանում եք, իրեն կարող է թույլ տալ քեզ հեգնել եւ ասել, որ չգիտեմ, ասել, որ դե դա նրա արած հայտարարությունները իդիոտիզմ և ապուշություններ են, դուք պատկերացնում եք, դա մեզանից յուրաքանչյուրի, դա Հայաստանի նվաստացումն է, դա նշանակում է, որ Հայաստանը որպես ինքնուրույն սուբյեկտ
Որպես պետականություն ունեցող սուբյեկտ այլևս չկա եւ Բրյուսելներում, Մոսկվաներում կորոշեն, ինչպես Ալիևն է ասում, դուք հանգիստ նստեք ձեր տեղը, մենք կորոշենք դելիմիտացիայի սահմանները, ինչքան Հայաստան հարմար կգտնենք թողնելու ձեզ խաղաղ ապրելու համար, իսկ այդ խաղաղությունն էլ չի լինելու, որովհետև ես ասում եմ, այդ խաղաղության պայմանագիրը նշանակելու է նոր պատերազմի պայմանագիր, այդքանի վրա էլ դուք կապրեք։ Հիմա եթե այս օրակարգը Տիկին Թովմասյան, մեր հասարակությանը, մեր ընդդիմությանը, որը չգիտեմ ուր է, չգիտեմ ինչով է զբաղված, հիմա կարծում եմ մենք կանդրադառնանք առաջիկա 3 տարվա ընթացքում մեկ, ուրեմն, գործիք է մնացել, մեկ գործիք Նիկոլ Փաշինյանին հերացնելու համար, դա սեպտեմբերին սպասվող Երևանի ավականու, այսինքն պարզ ձևով ասեն, քաղաքապետի ընտրություններն են։ Եվ եթե այն, ինչ ես նկարագրեցի, իսկ ես ընդհանրապես ցիտել եմ Նիկոլ Փաշինյանին, ես չեմ հորինել բարեր, ես չեմ ասել, ես կարծում եմ, որ սա է լինելու, որ ինչպես ինչ-որ քթի լուսապարկեր կան ազգային ժողովի անդորից ինձ մեղադրում, ասում էին, դուք խուճապ եք տարածում, ես ցիտել եմ բարեր Նիկոլ Փաշինյանին, որը ասում է, Ալիևը մեզ քցել է խաղաղության են պայմանագրի առաջարկները, որը ներկայացվել է մեզ, դա նշանակում է մեկ, Արցախի էթնիկ զտում եւ ցեղասպանություն, երկրորդ, նկարտումներ Հայաստանի տարածքային ամբողջականության հանդեպ, եւ երրորդ, Ադրբեջանը թույլ չի տալիս, որ մենք միջազգային անվտանգային համակարգ ներդնենք, որպիսի Արցախը եւ Հայաստանը չցեղասպանվի, բայց այդ թղթի տակ ես ստորագրելու եմ, որովհետև հակառակը ձեր որդիների մահվան գնով միևնույն է, Ալիևը ստանալու է այն, ինչ ինքը ուզում է։ Հիմա եթե թույլ տակ անդրադառնանք, այո, անդրադառնանք առաջիկա սպասվող, ուրեմն ես հիմա մի շատ կարևոր հայտարարություն եմ ուզում անել, ուրեմն միչև ես հասկացա արդեն, որ մենք ընդդիմությունը չկարողացավ լուծել արտահերթ խորհրդարանական ընտրությունների խնդիրները, ես հիմա չեմ քննադատելու ընդդիմությանը բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, մենք չկարողացանք մի քանի իսկապես բարենպաստ ժամանակները դիմադրության շարժման, օրինակ մայիսին, մի քանի իսկապես բարենպաստ պահերը, ճիշտ դրագետ պահերը օգտագործել, չկարողացանք վճռականության պակասի պատճառով։ Հիմա ինչ եղել, եղել է, դա դնում ենք մի կողմ։ Սեպտեմբերին նախատեսվում է Երևանի ավականու ընտրություններ եւ ընդդիմադիր այն քաղաքական ուժերը, ովքեր ամեն մեկը կգրկի իր թեկնածուին եւ առանձին կգնա ընտրության, ուրեմն ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, դուք բոլորդ Նիկոլ եք, դուք բոլորդ սպասարկելու եք Նիկոլի շահը եւ ամեն ինչ անելու եք Նիկոլի թեկնածուի, կլնի Ավինյանը թե որևէ մեկը, ընտրության համար ես հիմա ձեզ կներկայացնեմ հստակ վիճակագրություն։ Երևանում Նիկոլը այսօր ունի իր բոլոր ժամանակների ամենացածր վստահության քվեն, որևէ ընդդիմադիր քաղաքական ուժ առանձին Երևանում չի կարող հաղթահարել 3.5-ից լավ առավելագույնը 5% շեմը։ Եվ եթե դուք առանձին գնալու եք ձեր X տեխնացիայով ընտրության, ընդամենը 4-5 ավականի ունենալու համար, ուրեմն ես լեգիտիմ բոլոր հիմքերը ունենալու եմ մենք, ասելու, որ դուք ներքին պայմանավորվածություններ ունեք իշխանության հետ, ճանապարհը մեկն է, պիտի այդ ընտրացուցակում Երևանի ավականու լինի ճիճկա դնելու 2 կետ, չգիտեմ, քաղաքացական պայմանագիր եւ հականիկոլական կոալիցիա, ես չգիտեմ, ինչ որ մի հարթակի վրա, մի ազնության հարթակի վրա կամ ինչ որ մի հարթակի վրա ընդդիմադիր բոլոր ուժերը պետք է միավորվեն, ես ձեզ վստահեցնում եմ, այսօր պատմական ամենացածր Նիկոլ Փաշինյանի ԱԱՑ-ն իր սեղանին դրել է
սոցիոլոգիական հարցման արդյունքներ։ Ամենացածր վստահության քվեն Նիկոլը ունի Երևանում։ Եվ եթե ընդդիմադիր բոլոր քաղաքական ուժերը միավորվեն, հանդես գան մեկ միասնական ցուցակով, ես վստահեցնում եմ ձեզ, Երևանում ընդդիմությունը ստանալու է մեծ ամասնություն եւ պիտի ընտրողի հետ լինել անկեղծ։ Պիտի ընտրողին ասել, մենք չենք գնում լիֆտի հարց լուծելու, աղբահանության հարց լուծելու, ես չգիտեմ, տանիքի, ծակ տանիքի հարց լուծելու, ինչը իրականում պիտի լինի Երևանի ավականու ընտրության բովանդակությունը։ Ընտրողին պիտի ասել, սա վերջի հնարավորությունն է, վերցնելով Երևանը փրկել Հայաստանը։ Մենք գնում ենք քաղաքական ընտրության։ Եվ եթե ընդդիմությունը վերցրեց Երևանը, այսինքն հիմնական քաղաքական էլեկտորատը, ուրեմն կենտրոնացված է Երևանում, Տիկին Թոմասյան, հաջորդ օրվանից պիտի սկսեն համազգային ցույցեր Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հրացնելու համար։ Այո, այո, ես տեսա նաև ձեր եւ մի քանի այլ լրատվամիջոցներում, այդտեղ կարող է լինել իմ անունը, կարող է չլինել իմ անունը, այդտեղ պիտի լինեն մահապարտ ընդդիմադիր քաղաքական գործիչների անուններ։ Ես հիմա դիմում եմ Սերժ Սարգսյան ձեզ, Ռոբերտ Քոչարյան ձեզ, դիմում եմ Դաշնակցության Գերագույն Մարմնի ղեկավար Իշխան Սաղաթելյան ձեզ։ Այո, դուք բոլորդ պիտի հասկանաք, որ առանձին դուք էլ ունեք սոցիոլոգիական, այո, բոլորին, այո, բոլոր նրանց, ովքեր իսկապես ուզում են, որ իշխորտ ուզում են իշխանապողություն իրապես, եւ դա իմիտացիա չէ, ընդդիմությունը պետք է միավորվի եւ ընտրությունների գնա մեկ միասնական ցուցակում, եւ այդ ցուցակում պիտի լինեն մահապարտ քաղաքական գործիչներ։ Պարոն Սաղաթելյան, ես գիտեմ, որ Դաշնակցության մեջ այդպիսի տղաներ կան։ Սերժ Սարգսյան, ես գիտեմ, որ ձեր թիմում այդպիսի տղաներ եւ աղջիկներ կան։ Առանձին գնալով որևէ մեկը, դուք շատ լավ գիտեք, մեծամասնություն վերցնել չեք կարողանալու, արդյունքում ստացվելու է, որ հերթական անգամ, ինչպես 2021 թվականի խորհրդարանական ընտրություններին, լեգիտիմացնելու եք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը եւ նրա թեկնածուին, դա կլինի Ավինյանը, թե Նիկոլ Փաշինյանը վերջի պահին կփոշմանի մեկ այլ թեկնածուի կառաջադրի, կարևոր չէ։ Այդ ընտրացուցակում պետք է լինի երկու վանդակ՝ Նիկոլի թեկնածու եւ Անտինիկոլ, վերջ, եւ ես ձեզ վստահեցնում եմ, այդ համակարգով Երևանը վերցնելուց հետո եւ ընտրողին ասելուց, որ մենք չենք գալիս լիֆտի հարց լուծելու, մենք գալիս ենք փրկելու Երևանը, փրկելով, փրկելու Արցախը եւ կասեցնելու Հայաստանի պետականության կորուստը, որովհետեւ մեզ պետք է ընդհանրապես շատ պարզ բան, մեզ պետք է փոխել բանակցողին, մեզ պետք է փոխել Նիկոլ Փաշինյանին, որովհետև հաջորդ ցանկացած բանակցող լեգիտիմ բոլոր իրավունքները ունի հրաժարվելու բանավոր այն պայմանավորվածություններից, որ տվել է Նիկոլ Փաշինյանը, տվել է նաև Արցախի անունից, ստորագրել է նաև Արցախի անունից փաստաթղթեր, հիմա հայտարարում է, ես Արցախի վարչապետը չեմ, բա որ Արցախի վարչապետը չես, Արցախի անունից խոսելու իրավունք չունես, 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության ասել, բա ես իրավունք չունեմ Արցախի անունից ստորագրելու, բռնեին Արայիկ Հարությունյանին բերեին, Արայիկ Հարությունյանը որոշեր, ստորագրում է, մի ստորագրությամբ առանց մի կրակոցի հադրութը տալը թե չէ, քարվաճարը տալը թե չէ, այսինքն մենք առաջիկայում ունենք մեկ կարևորագույն եւ երևի թե վերջի հնարավորությունը՝ Երևանի ավականու ընտրություն։ Ընդդիմությունը պիտի միավորվի մեկ հարթակի շուրջ։ Եթե այդ միավորումը տեղի չունեցավ եւ ամեն մեկը գրկեց իր 4 կամ 5%-անոց թեկնածուին եւ գնաց ընտրության, ուրեմն դուք բոլորդ ներքին ինչ-ինչ համաձայնություններ կամ պայմանավորվածություններ ունեք Նիկոլ Փաշինյանի հետ կամ տարբերակ երկրորդ, այնքան եք իրար ատում, այնքան իրար հանդեպ անհանդուրժող եք, իրար ավելի շատ չեք հանդուրժում, քան Նիկոլ Փաշինյանին, որ չեք կարողանում համաձայնության գալ Արցախից
մնացած 25%-ը փրկելու եւ Հայաստանի պետականությունը փրկելու համար ձեր հակակրանքը միմյանց հանդեպ ավելին է, քան մեր երկրի փրկությունը։ Այդ ժամանակ արդեն ժողովուրդը կտա ձեզանից, այո, խոսեցիք, պաստաբաններից մեկը շատ ճիշտ է նկատել, եթե նկատնեք եմ վանդալիզմը, որ Երևանում է կատարվում 10, 20, 30, 40 տարի առողջ ծառեր բացարձակապես կրկնում են, այսինքն այս տականքները կապան եկել են, որ առնված ամենքը բավական մի տուն քանդի, մի մարդ սպանի, մի ծառ կտրի, այս մարդիկ եկել եւ ուղղակի ես չգիտեմ ով էր փաստաբանը, արտարացումը, ուրեմն ես խոսել եմ գիտությունների, այ ես հիմա կասեմ, հա, ուրեմն Կասկադում քաղաքապետարանի դիմաց հատվել են սաղարթախիտ հատուկ ծառեր, որոնք ունեն փոշեկուլ հատկություն, այսինքն դրանք խորհրդային տարիների գիտությունների, ես խոսել եմ ակադեմիկների հետ, խորհրդային տարիների գիտությունների ակադեմիան մշակել է, թե ինչպիսի հաշվի առնելով Հայաստան Երևանի ավտոտվացության, օդի ավտոտվացության մակարդակը, հաշվի է առել, թե ինչպիսի ծառատեսակներ պիտի տնկեն, որոնք կարողանան կլանել կեղտոտ օդը եւ արտանետել թթվածին։ Հիմա այդ բոլոր ծառատեսակները տնկվել են եւ պարզվում է, մենք այն որ ասում ենք թիթեր ենք նկարելու, այդտեղ պիտի տնկվեն սակուրաներ եւ դրանք սակուրաները եւ մագնոլիաները, դրանք գաճաճ ծառեր են, այսինքն դրանք որևէ կերպ այդ ծառերը ընդհանրապես չի պիտի կտրվեին, այդ ծառերը բժշկական սանիտարական ֆունկցիա են իրականացնում, դուք հասկանում եք, այս վանդալիզմ այսօր ուրեմն վիճակագրությամբ Երևանը համարվում է օդի ավտոտվացությամբ աշխարհի ամենաավտոտված երկրներից մեկը, որի արդյունքն է քաղցկեղի խայտարակ տիվը։ Գնացեք մամոգրաֆ կենտրոն, 19, 18, 20, 21 տարեկան աղջիկների մոտ ախտորոշվում է կրծքի քաղցկեղ, ներքին օրգանների քաղցկեղ։ Գնացեք արյունաբանության կենտրոն, տեսեք քանի երեխա է լեյկոզով պարկած։ Այդ ամենը գերակշիռ մեծամասնությունը օդի ավտոտվացության հետևանք է քաղցկեղի, ուրեմն տարածման եւ երիտասարդացման առումով Հայաստանը եւս եւ որոշ մարզեր, հատկապես Լոռին եւ Երևանը առաջատարն են, եւ հիմա ինչ որ մեկը որոշում է, որտեղ պիտի սակուրա, ճապոնական սակուրա տնգի, ինքներ երևի տակը նստի կամ գիտեմ սամուրայի սուրը առնի եւ սելֆի առնի։ Լավ, դուք այդքան իդիոտ եք, ես երեք խոսել եմ լուրջ, ուրեմն բնապահպանների եւ ակադեմիկ, ես չգիտեմ դուք դա հատուկ եք անում, թե դա իդիոտ եք դրա համար եք անում, թե փող եք լվանում այդ ամեն սակուրայի կամ մագնոլիայի համար դրա համար եք անում, բայց դուք հասկանում եք, որ դուք աղետ եք, դուք բնաջնջում եք։ Լալո մնացականյան կար, Արթուր Իսպիրյան կար, այն մեծ աշկերողիչը պատգամավոր Լենա Նազարյան, հա, ես հիմա ուզում եմ դիմեմ Լենա Նազարյանին, երիտասարդները հանուն թփի, հանուն ծառի, ես հիշում եմ ձեզ Մաշտոցի պուրակում, որ անznazohabar parkeleyi khas ek misumein anznazohabar etel em aseru etel em ha anznazohabar parkeleyi traktorneri tak yev zezanits meknel vorpes protesti nshan mizets Mashtotsi asfalti vra vortev kokhka toalet cher gtnum kin aktivist ba urek duk chek tesel khachineri urek mets mets partum ek ay khakheni Բոնժա, դուք հասկանում եք, որ ձեր կողքը 50 տարվա ծառերը կտրում են կասկածում, մեկը ձայն չի դուք չեմ ուշկա չրթելով արևածաղիկ, ես չգիտեմ, ես ուզում եմ սփանում, այնտեղ մորթում, այնտեղ ես ուզում եմ համաձայնել, ես ուզում եմ համաձայնել, գիտեք Տիկին Թոմասյան, ես խնդիրը քննարկել եմ նաև եվրոպացի բավականին լուրջ սոցիոլոգների եւ հոգեբանների հետ, իրենք ասում են ձեր երկրում ինչ որ միակ համատարած Իսար չի եղել, երկրորդը չի եղել, երրորդը չի եղել, չորրորդը չի եղել, 10-20 տեղով դրանք փակում են քաղաքը։ Ո՞նց։ Բա հիշում եք Ամուսարի ակցիաները։ Ասում է Ամուսարը աշխատելու է, Ամուսարը որ աշխատեց, դա նշանակում է
Հայաստանի ոչնչացում, ամ եւ մի հատ ձայն հանող չկա, բայց հիշում եք նույն Լենա Նազարյանին ամուսալի պոլերին պարկած, բա ուր ես տիկին Նազարյան, թե քո տան հարցերը լուծեցիր, հիմա այլևս դու բնապահպան չես, հա, եւ այլևս որևէ տրակտորի տակ չես ուզում պարկես, հասկանում եք, լավ սրանց թողնեք մի կողմ, սրանք են Չինգիզ Այտմատովի ասած մանկուրտներն են, ես ասում եմ վերջերս Փարիզում խոսում եմ մի լուրջ հոգեբանի հետ, ինքը ասում է ինչ-որ բան է կատարում ձեր հասարակության հետ, ինչ-որ գենետիկ մուտացիա տեղի ունեցել ձեր հասարակության հետ, որ մարդու երեխային մորթում են, ինքն շնորհակալություն է հայտնում Նիկոլին, մարդու երեխային մորթում են կամ մարդու երեխան ռազմագերիա, մարդը մայրը կանգնում ասում է, հաճվենք գնացել է խոպան, ընդեղից մեզ ամեն ամիս աշխատավարձ ուղարկում, ուղեղի մեջ ես խոսում, բայց քանի տոկոս են իրար, հիմա հաճվենք զոհերից, զոհվածներից, հաշմվածներից, մենք այսօր 50-ից ավել ծնող չենք կարող հաշվել, որ խելագարվում են, որ պատրաստ են, ես մայր գիտեմ, որ ինձ ասել է, տղայիս արյան փողը ստացել եմ, գնացել եմ ատամներս եմ գցել, տիկին Թովմասյան, դուք ուզում եք ես հիմա այնպիսի բաներ պատմեմ, սա խելագարություն է, ես չեմ կարողանում հասկանալ ինչ է կատարվել ձեզ հետ, ժողովուրդ, լավ ինչ է եղել, այդ ապելությունը, այդ իրացիոնալ ապելությունը, որ ձեզ ներարկել են, հա, դուք նախկինում հիշեք մի թատրոնի մոտենային ինչ կորել։ Ոնց, գոյ թատրոնը, լավագույն ես պրեմիերայից հետո եմ որոշում։ Ես գիտեմ, ես ամեն լավագույն թատրոններից մեկը, հասկանում եք, եւ չկա։ Այո, քաղաքացի։ Բա ոնց, որտե՞ղ Վարդուս Սահակյանը քաղաքացի է։ Ինչ ամենը դա ասում է, որցում հասկանալ ինչա կատարվում։ Բայց ինչա կատարվում մեր հասարակության հետ։ Հասկանում եք, ես էլ բան չեմ տեսել, լավ դուք չեք հասկանում, որ դուք այն ոնց են կներեք, էլի ստանդանոց ոնց են, իսպիրան բոնժին, այ քրչոտ, իրանք միակը չեմ, ինչ էր անում, խինքը մենակն է, հայտ մարության, բա ոչի խփել էի 50 Էդվարդ Մաշուկան, ես չեմ ճանաչում, հակոնի չէ, դայլը չեմ, Արզումանյան, այո, բոլորը, իրան վերջերս ինչ-որ պլաստիկ տարատեսակ կատաստրոֆիկ օպերացիաների ենթարկած ինչ-որ երկչուհի, բոլորն էին, ուր եք դուք, այդ 50 դրամ, որ երթուղայինը պիտի թանգանար, սաղը դարել էիք 50 դրամանոց դիշովկաներ, դուրս էիք եկել 50 դրամանոց դիշովկաներ, ուր եք, հայտ մարության, ուր ես, բա դուրս արի, չես տեսնում ինչ են անում, սակուրա են տնգում, այսինքն խորհրդային տարիների գիտնականները հատուկ ընտրել են Երևանի, Հայաստանի բնավ կլիմայական պայմանների համար փոշեկուլ ծառատեսակներ, փոշին կլանող, որպիսի մենք այդ քաղցկեղի տոկոսը կարողանանք իջեցնել, սրանք առողջ ծառերը կտրել են, ասում են Ճապոնիայից սակուրա ենք բերում, բան բերեք, չգիտեմ, պլանի պլանտացիա բերեք, ձեր պլանի պլանտացիաները ինչ են բանանում, նեղություն քաջու կարիքով, Լոս Անջելես եք, բերեք կասկադով, ազգային ժողովի դիմացով պլանի պլանտացիաները դնեք, այդ մեր շոու բիզնեսի 50 դրամանոց ներկայացուցիչներն էլ, 50 դրամանոց ներկայացուցիչներն էլ, թողան այդ պլանի թփերը, չգիտեմ, կլորում են, փաթաթում են, թե ինչ են անում, Կասկադում, քաղաքապետարան դիմաց եւ ազգային ժողովի այգում բերեք, ազգային ժողովի այգում բերեք, դրեք ձեր պլանի, ձեր անձնական պլանի պլանտացիաները, հա, ավելի քիչ ծախսեր կանեք, չգիտեմ, ինչ քան սուր եք դուք, հա, լավ, ասենք թե հանգստացաք արցախցիներին, այնտեղ ուղարկել եք չգիտեմ ինչի, այո, 100 քանի երրորդ օրն է, ինչ որ մեկը հիշում է, որ 100 քանի երրորդ օրն է, մարդիկ բլոկադայի մեջ են, երեք ինձ ուղարկել են Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի իրավական հանձնաժողովի հայտարարությունը, հալա հայտարարությունա, սիրուն հայտարարությունա, սիրուն բարերա, Ադրբեջանին կոչա, այո, Ադրբեջանին կոչա անում, անհապաղ բացել Լաչինի սահմանները, եւ բացեց, հա, ոնց որ Ալիևը ասեց, ես թքել եմ, հ
Հաղագայի դատարանի վրա, անենց էլ ալիերի ԵԽԽ-ի պատգամավորները, կներեք, էլ երեք մատի կոմբինացիա ցույց չտան, որ չասեն, հա, ձեր որոշ շատ նրբազգաց քաղ տեխնոլոգներ չասեն, նա Էրա Զոհրաբյանը անդաստիրակա, թե չէ այստեղ մի հատ երեք մատի կոմբինացիա էր հասնում, հա, անենց էլ ԵԽԽ-ի պատգամավորները ադրբեջանական պատվիրակության ասեցին, մենք թքած ունենք ԵԽԽ-ի իրավական հանձնաժողովի այդ հայտարարության վրա, Լաչինի միջանցքը չի բացվելու, ավելին, դուք լավ ցիտեցիք, Լաչինի միջանցքում ֆեյք ակտիվիստներից մեկը ասեց, մեր Նովրուզնա հայ ենք մորթելու, որովհետև ավանդաբար մեր Նովրուզներին մենք հայ ենք մորթում, արունը լցնում ենք գինու մեջ և խմում ենք, և դուք այդ կաննիբալների հետ գնում եք խաղաղության պայմանագրի կնքման, այսինքն, հա, կաննիբալ մարդակեր, ճիշտ եք ասում, չեն հասկանա, գնում եք խաղաղության պայմանագրի կնքման, բայց Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարում է, որ նախապես ասում եմ, այս խաղաղության պայմանագիրը մեզ բերելու է նոր պատերազմ, հիմա Պիկին Թովմասյան, եթե ես ամենը ստապության կոչ չի լինելու հասարակության ադեկվատ հատվածի և քաղաքական ուժերի համար, որտեղ միակ գործընթացը ընտրական, որ սպասվում է, դա սեպտեմբերին տեղի ունենալիք, իհարկե հիմա արդեն պիտի սկսեն քաղաքական կոնսուլտացիաները, պան Սաղաթելյան, և նաև ձեզ եմ դիմում, որովհետև ինչ-որ անթատ ինձ ասում են, որ ձեզ տարատեսակ լուրեր են հասնում, որ ես չգիտեմ ձեզ, չգիտեմ չեմ ընդունում և այլն, և այլն, այդպես չէ, դուք առավելագույնս, ինչ-որ կարող եք, առավելագույնս ձեր ֆունկցիան կատարել եք, երկրորդ նախագահ Սերժ Սարգսյան, դուք կարող եք, պարոն նախագահ, դուք կարող եք, դիմում եմ մնացած բոլոր քաղաքական ուժերին, չգիտեմ, ինչ-որ մի հարթակի, միասնության հարթակի վրա ձևավորեք մեկ միասնական ցուցակ, դրեք մահապարտների և մի նայեք, ով ում այնտեղ սիրում, եթե մենք, հա, ով առաջով հետ, վերջում, ուրեմն, հա, առաջի տասնյակը կամ կդնեք ջիրիբյով կայուտը, որոշեք, կամ ուրեմն մի հատ հարցում կանեք հասարակությանը, կասեք, այս մեր 10 մահապարտներն են, այս 10 մահապարտներից, ով գլխավորի Երևանի ավականու ցուցակը, եթե դա չեք անելու, եթե ամեն մեկը վերցնելու է իր թեկնածուին, իմանալով, հստակ իմանալով, որ այսօր որևէ ընդդիմադիր քաղաքական ուժ միայնակ չի կարողանալու հաղթահարել և վերցնել մեծամասնություն, և գնալու է ընտրության ընդամենը Երևանի ավականիում 5-6 կամ 7 ավականի ունենալու համար, ուրեմն իմացեք, դուք ինքներդ նպաստելու եք Արցախի ցեղասպանությանը և Հայաստանի պետականության դագաղի վերջի մեխը, Նիկոլի մուրճը բռնած, այդ ձեր հավաքական ձեռքով դուք խփելու եք այդ մուրճը, ես ավելին ասել չեմ կարող, խոսքը խաչատուրը ձերբակալված է, դե բնականաբար, բա խաչատուրը պետք է ձերբակալված լիներ, որովհետև այն գեներալները, ովքեր իրենց ուսադիրները չեն հանել և չեն շպրտել Աննա Հակոբյանի և Նիկոլ Փաշինյանի ոտքերի տակ, այդ մարդիկ պիտի կալանավորվեն, այն գեներալները, ովքեր չեն կզել Նիկոլի առաջ, նրանք պիտի հայտարարվեն պետական դավաճաններ կամ 5-րդ Շարասյան ներկայացուցիչներ և նրանց հանդեպ պիտի քրեական գործեր հարուցվեն, հիմա ես սպասում եմ, կարծեմ 27-28 բարձրաստիճան զինվորականի հանդեպ պետական դավաճանության գործով մեղադրանք է հարուցված որևէ մեկը, Տիկին Թովմասյան, առ այս պահը ապացուցված չէ, Քավլիցի, միգուցե այդպես է, եթե կան պետական դավաճաններ, նորից դիմում եմ խորհրդարանական ընդդիմությանը, առաջարկեք քրեական օրենսգրքում փոփոխություն, թքած ունեցեք Եվրոպայի խորհրդի վրա, ինչպես Եվրոպայի խորհուրդը թքած ունի, թե ինչ է կատարվում Արցախում և Հայաստանում, քրեական օրենսգրքում, պատերազմական ժամանակ հայրենիքի դավաճանության, պետական դավաճանության համար վերականգնեք մահապատիժը,
Եվ որովհետև դա մեզ վստահեցնում եմ ձեզ, առաջիկայում պետք է գալու, բոլոր նրանք, ովքեր վաճառել են հայրենիքը, նրանք պիտի գնդակահարվեն, նրանք պիտի գնդակահարվեն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում վերականգնված պետական դավաճանությանը հասնող մահապատժի հոդվածով։ Այդ ինչու ժողովրդավարություն արտահանող Միացյալ Նահանգների գերակշիռ մեծամասն մահապատիժը պահպանված է մեկ մարդ սպանելու համար, դաժանաբար այնտեղ մահապատժի ենթարկում են, իսկ մենք հայրենիք ծախելու համար վախենում ենք ԵԽԽՎ-ից, բայց Վենետիկի հանձնաժողովը կարող է ասի, որ մենք խախտել ենք Եվրոպայի խորհրդի անդամակցության կանոնները, բայց որ 130,000 արցախցի այսօր ռազմագերու կարգավիճակում է, եւ Եվրոպայի խորհուրդը ցենց մի հատ հեզագույն, քնքշագույն, ինչ ասեմ, մեն տերյանական սեթևեթանքով մի հատ ցենց լայցոտ կոչ անում Ադրբեջանին, ասում է սահմանը բացի, բայց որևէ պատժամիջոց Ադրբեջանի հանդեպ չի կիրառում, ավելին ԱՄՆ պետդեպի մեր տարածաշրջանով զբաղվող բարձրաստիճան պաշտոնյան հայտարարեց, որ չի քննարկվում Ադրբեջանի հանդեպ որևէ պատժամիջոց կիրառելը, բայց մենք ինչի պիտի կախված լինենք, հա, չգիտեմ, այդ մարոլուտող, հա, եւ ընդամենը հուզախարն տեքստեր արտաբերող Եվրոպայի կարծիքից մահապատիժը քրեական օրենսգրքում վերականգնեք խորհրդարանական ընդդիմություն, գոնե ձեր գործունեությունը այս խորհրդարանում ինչ որ բանով արդարացված կլինի, այսքան է։ Շնորհակալություն, մնացեք մեր հետ, քիչ անց մենք կլինենք եթերում, իմ հյուրներին՝ Վարդան Սահակյանը։